Արդեն վառել ենք ջահերը։ Մեր հոգում արդեն հրդեհ է, անշեջ։ Հայաստան, մի տեսա Երուսաստան, որ յուր զորությամբ գերել ես աշխարհ, ազգին կյակրոն, հավիտյան կորան, չէ, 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 սխալ է, սխալ է, մեր աշխարհն այլ է, մեր աշխարհն այլ է. Նրա աշխարհը այլ էր։ Պատմության հեռավոր խաչուղիներում բիրտ, անկոչ քոչվորների վայրահաչին անհաղորդ, անդմեջ երկնելու անմեռ տենչանքով լայնատարած ու լուսաշող դրախտի հավերժական օրանը, որը կոչվում էր Հայաստան։ Աշխարհներից ամենաաշխարհիկը, հայրենիքներից ամենաթանկագինը, որ փայփայում էր սրտում որպես անշեջ արև, որպես տիեզերակենտրոն հրաշք, ու այդ հրաշքի հավերժության համար էր, որ որդիաբար խոնարհվեց որպես պատվազգաց այդ աննահանջ ու զինավար հայդուկ, Սիմոն Աչիկգյոզյան, Դետ։ Սեբաստացի Հովանես պապի գերդաստանի կոտորածը չէր մոռացել։ Աչիկգյոզյանների միակ մազապուրտ ծվենի, որբանոսների տառապանքներից հետո հեռավոր Ռումինիայում հանգրվանած հոր սրտակեղեք պատմությունները դժում էին գլխում, ու վրեժի ահագնացող ալիքը հարմար օրվանն էր սպասում։ Այդ օրը եկել էր։ 90-ի հունվարին արդեն երբեմնի երկրաբանն ու մանկավարժը, պոետն ու նկարիչը, Սև բաճկոնին ուսեց Մոսինն ու միանալով Արաբո ջոկատին մեկնեց Եղեգնաձոր և 5 ամիս շարունակ մասնակցեց Խաչիկ գյուղի պաշտպանական մարտերին։ Վերագտել էր իրեն ու հետո գաղափարական ընկերների հետ մեկնեց Իջևան, ապա Վարդենիս։ 91-ի մարտի 17-ին դիրքերից վերադարձավ Երևան, եկավ մասնակցելու ընտանիքի ավանդական հավաքին։ Երեկոն կարծես թե չստացվեց, բոլորին ինչ-որ անորոշ տագնապ էր համակել։ Սիմոնի ուրախ մթնոլորտ ստեղծելու ջանքերը ապարդյուն էին։ Սիրանուշ մայրը գիտեր, մեկը Սիմոնը գնալու էր, կինը Վերոնիկան այդպես էլ չժպտաց, բայց Սիմոնին կանխելու հորդորներ չհնչեցին։ Գկվեց Անժելա դստերն ու սահող հայացքը պահ տալով որդուն տնից դուրս եկավ։ Այնտեղ շրջապատված մարտունաշենում ավելի կարևոր բան էր վտանգված, քան բաժանումի վաղու ծեցված ու միանման խոսքերը։ Մարտունաշենում Արաբոյի տղերքն էին, հետո տղերքին միացան Կարոտի հրամանատարության Պրոշյանի, Հրազդանի ու Բաղրամյանի դաշնակցական խմբերը, ու հուսալկված մարտունաշենցին ոգեպնդվեց տղերքի գալով, հողը գտել էր իր հուսալի պաշտպանին։ Սիմոնը դարձավ ջոկատների մարտիկների հոգատար ընկերը, բանիմաց ու խորհրդատու նվիրյալը։ 1991 թվականի ապրիլի 30-ին սկսվեց գնդապետ Մաշկովի հրամանատարության կալցո գործողությունը։ Կիրովաբատի խորհրդային 4-րդ բանակի 23-րդ դեսանտային դիվիզիան ազերի խուժանի հետ ներխուժեց նախ Գետաշեն, ապա Մարտունաշեն։ Մարտունաշենի դիրքերում տղերքը արդեն գիտեին, որ Գետաշենն ընկել է ու զոհվել են Թաթուլը, Հրաչը, Արտուրը։ Մարտունաշենում 30-ի չափան մոռած քաջերը անհավատալի համառությամբ դեռ շարունակում էին դիմադրել տասնյակ տանկերին ու անթիվ ոմանականներին։ Ծանր վիրավորվել էր Մկոն, կարոտն ու պետոն թաղային կտրուկ մարտերով ջանում էին ժամանակ շահել, որ գյուղացիները անվնաս նահանջեն։ Սակայն Մարտունաշենի ճակատագիրը նույնպես վճռված էր։ Սիմոնը Ներսես ամիի տանիքից գնդացրի անընդմեջ կրակով կանխում էր Օմոնի առաջխաղացումը, որոտաց տանկի առաջին, երկրորդ, ապա երրորդ պայթյունը ու լռեցին Սիմոնի գնդացրի ու շրթունքի մեղեդին։ «Դաշնակցական խումբ, գնանք մենք Սասուն, մեր հայ եղբայրներ մեզ են սպասում»։ Ապրիլը հայի համար ապրելու ամիսը, պիտի ապրեր և Սիմոնը, բայց խոնարհվեց, որ իր սխրանքը վարակի Շուշի ու Լաչին մտնող քաջերին։ Եվ այսօր ծննդյան 70 տարին բոլորած Սիմոն Աչիկգյոզյան պանցալի նահատակի շնորհավորանքներում սքո ոչ մի խորուրդ չկա,
Ավելին, նրա սրբացած շիրմաքարի մոտ նոր լեգենդ ու նոր ջոկատներ են կազմավորվում։ Որն է աշխարհն Հայաստան, մի տեսա Երուսաստան, որ յուր զորությամբ գերել ես աշխարհ, ազգին կյակրոն, հավիտյան կորան, չէ, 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 սխալ է, սխալ է, մեր աշխարհն այլ է, մեր աշխարհն այլ է։